Որթան կարմիր խումբն է այսօր մեր տավարում, ինչպես արդեն ասացի, Վանջան Բարև։ Բարև Արման ջան։ Բարև բոլորին, իրականում ո՞նց եք։ Լավ եք բոլորը։ Շատ լավ։ Խնդրում եմ բոլորին անուն առանուն ուզում եմ խնդրեմ եւս մեկ անգամ ներկայացնես, որ բոլորը բոլորին անուններով իմանան։ Իհարկե, սիրով։ Դավիթ Գրիգորյան, սոլո գիտար, Պայքար Չախոյան, հարվածային գործիքներ, Դավիթ Գալեստյան, բաս գիտար եւ ես Վահան Պողոսյան։ Ուզում եմ ասեմ, որ այս խումբը արդեն 15 տարի, բոլոր նրանց համար, ովքեր չգիտեն, 15 տարի գոյություն ունի ոչ միայն հայաստանյան իրականության մեջ, այս ասելով նաև ուզում եմ քեզ խնդրեմ, որ պատմես ձեր առաջինը Միացյալ Նահանգների տուրի մասին, երկրորդը հայաստանյան տուրի մասին, որ անցյալ տարի էր։ Շատ լավ։ Սկսենք նրանից, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եղանք երկու անգամ։ Դա առաջինը 2015 թվականին էր, երբ մասնակցեցինք South by Southwest միջազգային փառատոնին, Օստին քաղաքում, եթե Տեքսաս նահանգում։ Հետո երկրորդ անգամ արդեն 2017 թվականին էր, սեպտեմբերին, երբ մեկնեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգներ USC համալսարանի հրավերով եւ այնտեղ ներկայացրեցինք մեր այդ ժամանակ նոր ձայնագրված լաու ձայնասկավառակը։ Հետո ունեցանք մի շարք համերգներ, ունեցանք համերգ նաև հանրահայտ Վիսկեի Գոգո ակումբում, որտեղ բոլոր գիտեք, որ ամենահայտնիներն են նվագել։ Ամեն բոլորն են նվագել։ Այո, բոլորն են նվագել։ Որ լեգենդար, այո։ Լեգենդներ են նվագել։ Դուք եք աննկարագրելի։ Դուք եք արդեն փաստը։ Այո։ Աննկարագրելի զգացողություններ էին Վիսկեի Գոգոյում։ Մեծ տենց բուրն ուրախ տպավորություններով ենք վերադարձել Միացյալ Նահանգներից եւ այն նպատակով, որ նորից վերադառնանք այնտեղ եւ ավելի լայնամասշտաբ տուր ունենանք։ Հիմա կարճ պատմում ենք հայաստանյան տուրի մասին, որը շատ հետաքրքիր էր իր կոնցեպտով։ Հայաստանյան տուրը դա սկսվել էր 2016 թվականի ծրագրավորումը, այսինքն պլանավորումը, երբ մենք թողարկեցինք Քայլ արա երգը, որը հիմա մի քանի րոպեից ինձ մեկը նվագեք, անպայման երգեք հաճույքով։ Հետո արդեն 2017 թվականին, երբ ընտրությունների, ազգային ժողովի ընտրությունների նախաշեմին Մեդիալաբի հետ մենք կազմակերպեցինք մի հատ տուր, համերգաշար, շատ հետաքրքիր էր, ի դեպ ասեմ, ինչի իմաստով, որ լինելու էինք Հայաստանի 5 քաղաքներում եւ սովորական բեմի վրա չէր լինելու, այլ լինելու էր մեքենայի մեջ, ֆուրի, մեծ մեքենայի մեջ, այն բեռնախցիկի այդ մեծ հատվածը բեմ էինք սարքել, պաստառներով, Քայլ արա այդ լոգոյով, եւ շրջում էինք քաղաքներով, գնում էինք օրինակ Աշտարակ, կանգնում էինք հրապարակում, բացվում էր ֆուրը, տեխնիկան միացվում էր եւ Որթան Կարմիրի համերգներ, այնտեղից մարդկանց հորդորում էինք, որ Քայլ անեն, ու առաջի քայլը կլիներ այն, որ չվաճառեն իրենց ձայները, իրենց խղճովքը վիարկեն եւ մասնակցեն պետականաշինության այդ առաջին փուլին, քայլերին, քայլերին, առաջին այդ քայլերին, այո։ Հետո տենց Գյումրի գնացինք, նույն կերպ Սպիտակում եղանք, Վանաձորում եղանք, եկանք Դիլիջան եւ արդեն Դիլիջանով ավարտվեց, Երևան արդեն չհասան։ Բայց Երևանում ունեցաք համերգ։ Բայց Երևանում ունեցանք հետո համերգներ։ Հանրապետության հրապարակում։ Այո, Հանրապետության հրապարակում արդեն քայլը արված էր։ Եվ համերգներ տեղի ունեցավ։ Այո, համերգ, մեծ համերգ տեղի ունեցավ մայիսի 8-ին, այնտեղ ահռելի բեմի վրա 100,000 մարդկանց առաջ նորից նվագեցին Քայլ արա երգը։ Շատ լավ ընթունվեց, դա երևի մեր կյանքի ամենաանմոռանալի բաներից մեկը կլինի Հանրապետության հրապարակում այդքան մարդու մոտ ու հաղթանակի համար։ Հենց հիմա ուզում եմ խնդրեմ եւս մեկ անգամ, Հանրապետության հրապարակում չէ, բայց այստեղ ու վստահ եմ, որ 100,000-ից ավելի մարդ է մեզ նայելու։ Շնորհակալություն, սիրով։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, Որթան Կարմիր խումբն է այսօր եկել վինիլին հյուր վայ